Իգիտություն Շիրակի մարզի և Գյումրի քաղաքի գործարարների։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 344-4-307-11-098-092-2032-99։ Բարև ձեզ, հորիզոնը շարունակում է աշխատելուղի եթերում, հունվարի 20-ն է չորեքշաբթի։ Վարչապետը խորհրդակցություն է անցկացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում։ Ըստ Նիկոլ Փաշինյանի մատուցվող ծառայությունները սոցիալական ապահովության և աջակցության ոլորտում պետք է լինեն առավելագույն չափով արժանապատիվ, որակյալ և արդյունավետ։ Վարչապետի դիտարկմամբ 2018 թվականից հետո փորձ է արվում համակերպելու քաղաքականությունը փոխարինել հաղթահարելու քաղաքականությամբ։ Մենք պետք է վերանայենք այն նախագիծը, որ իրականացնում ենք Հայաստանում և պատասխանենք շատ պարզ հարցի, թե արդյոք որքանով են կենսունակ և ակտուալ այն ծրագրերը, այն նախագիծը, որ մենք ունեցինենք պատերազմից առաջ և պատերազմից հետո այդ նախագիծը ընդհանուր առմամբ և ըստ ճյուղերի ինչպիսի փոփոխություն պետք է կրի։ Կոնկրետ հիմա ետպատերազմական շրջանում մենք երբ քննարկել ենք պատերազմի հետևանքով հաշմանդամություն ստացած մեր զինվորների աջակցության թեման, առաջին կետում հետևյալն է, որ բացի անհրաժեշտ հաշմանդամության կարգ, պրոթեզավորում և այլն անհրաժեշտության դեպքում կազմակերպելուց, նույնքան կամ նույնիսկ ավելի շատ կարևոր է մեր զինվորների կրթության և մասնագիտական հետագա վերապատրաստման հարցը, որովհետև եթե մենք ուղղակի հաշմանդամության կարգ տանք, որոշակի սոցիալական աջակցություն առաջարկենք մարդկանց, անհրաժեշտ դեպքում պրոթեզավորում իրականացնենք, մենք դրանով ընդամենը նրանց կաջակցենք, որպեսզի իրենք համակերպեն իրենց այդ իրավիճակի հետ, բայց մենք հարկավոր է գործել այնպես, որ նրանք հաղթահարեն այդ իրավիճակը և նույնը նախկինում էլ մենք այդ ծրագրեր ունեցել ենք աղքատության ոլորտում, աշխատաշուկայում մրցունակությունը բարձրացնելու առումով և իհարկե այս հայեցակարգը կարծում եմ, որ հիմա նույնքան, եթե ոչ ավելի ակտուալ է, այլ խնդիր, թե մենք գործնականում պետք է արդեն կարողանանք որոշել, թե ինչպես ենք այս հայեցակարգային նպատակները իրագործում իրական կյանքում։ Եվ այսօր մենք կքննարկենք նախարարության ընթացիկ աշխատանքները, նախ փորձենք հասկանալ, թե ետպատերազմական շրջանի բարդությունները ինչպես և ինչքանով է կարողանում հաղթահարել, ինչ նոր մարտահրավերներ են առաջացել և ինչ անել, օրինակ, մեր աշխատանքի որակը էականորեն բարձրացնելու համար։ Ազգային ժողովն այսօր շարունակել է հերթական նիստի աշխատանքները, մինչքվեարկությունները, իմ քայլի խմբակցության ղեկավարը 20 րոպե ընդմիջում է խնդրել պատճառաբանելով, թե խորհրդարանը քվեարկելու է սահմանադրական օրենքներ պարունակող նախագծեր, որի համար անհրաժեշտ կլինի պատգամավորների ցայների 3/5-րդը, իսկ ոմանք դժվարանցանելի ճանապարհների պատճառով չեն հասցրել ներկայանալ ազգային ժողով։ Ընդմիջումից հետո երկրորդ ընթերցման ամբողջությամբ ընդունվել է ավտոտրանսպորտային միջոցների կայանատեղերի տեղական վճարի մասին օրենքի նախագիծը, որի համաձայն Երևանի 10 վարչական շրջաններում կվերանան կարմիր գծերը, իսկ քաղաքապետարանը այլևս չի կարողանա տուգանել քաղաքացիներին երկու լուսանկարի միջոցով, ընդունվել է նաև 3 քննարկված մյուս օրինագծերը։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված անշարժ գույքի հարկով հարկման նպատակով անշարժ գույքի շուկայական արժեքին մոտարկված կադաստրային գնահատման կարգը սահմանելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 102.00/0 որոշումն ընդունվել է երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունված նախագիծը իրենց հնարավորություն է տալիս, եթե ունեն ինքնակամ շինություններ,
կարող են մինչև այս տարվա հունվարի 31-ը դիմել իրենց համայնքներին, և եթե դիմումը լինի մինչև հունվարի 31-ը, դրական որոշման դեպքում իրենց համար կգործեն նախկին ցածր կադաստրային արժեքները։ Եվ երկրորդ կարևոր բանը, այն մարդիկ, որոնք որ ձեռք են բերել հողամասեր հետագա վճարման պայմանով, եթե 2021 թվականի ընթացքում կատարեն իրենց վճարումները, այսինքն կադաստրային արժեքները վճարեն, իրենց դեպքում նույնպես կգործեն նախկին ցածր կադաստրային արժեքները, այնպես որ սա հնարավորություն է, որից պետք է օգտվել, խնդրում եմ ես ինֆորմացիան շահագրգի ռանձանց փոխանցել։ Այս պահին ակցիզային հարկի դրույքաչափը 1000 գլանակի հաշվով կազմում է 11,070 դրամ, և արդեն իսկ ընդունված օրենքներով նախատեսված է, որ մինչև 2023 թվականի ավարտը տարեկան 15%-ով նախատեսվում է ծխախոտի արտադրանքի համար նախատեսված ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացում։ Այս տեմպերով մենք մեր հաշվարկների համաձայն լինելու էինք 28 եվրոյի նվազագույն սահմանագծից վեր, իհարկե հաշվարկները կատարվել էին դեռ այն ժամանակ, երբ եվրոյի փոխարժեք ազգային արժույթի համատությամբ 520 դրամի շրջակայքում էր։ Հիմա, քանի որ փոխարժեքը էականորեն փոփոխվել է, համաձայնագրի կիրառությունն ապահովելու համար այլ հավասար պայմաններում, այսինքն եթե փոխարժեքի նոր փոփոխություններ չլինեն մինչև 2024 թվականի ավարտը, միգուցե անհրաժեշտություն լինի 2024 թվականի համար նույնպես, ինչպես դրան նախորդող տարիների, 15-20%-ով բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկի դրույքաչափերը։ Այս համաձայնագրի ուժի մեջ մտնելը ձեր կարծիքով այս կամ այն ձևով Հայաստանի պարագայում կխրախուսի արտահանումը, թե հակառակը ներմուծումը, և երկրորդը ձեր կարծիքով դա մեր բյուջետային եկամտային մասի վրա ինչ ազդեցություն կունենա։ Թեև հիմա մեր արտադրողները երկրի ներսում սպառվող ծխախոտի արտադրանքի մասով վճարում են հայաստանյան ակցիզային հարկ, այդուհանդերձ, օրինակ, Ռուսաստանի Դաշնություն կամ Ղազախստանի Հանրապետություն արտահանելու դեպքում վճարում են տվյալ երկրի ակցիզային հարկի դրույքաչափերը, և այս առումով, քանի որ նրանք արդեն իսկ համատաբար բարձր են, քան Հայաստանում կիրառվողները, ես կարծում եմ, որ այստեղ մենք արտահանողների վրա բացական ազդեցություններ էականորեն չենք ունենա։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցադրմանը, ստանձված քաղաքականություն, որ ինչպես արդեն ասացի, նաև հարկային օրենսգրքի շրջանակներով է ստանձված, միանշանակ կհանգեցնի հարկային եկամուտների աճի։ Այսօր լիազորությունները կստանձնի Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջո Բայդենի երթում կտա կապիտոլիումի աստիճանների վրա, ինչպես եմ նախատեսված ըստ կարգի։ Բայդենի երթնակալության արարողությունը անցկացվել է անվտանգության ուժեղացված միջոցառումների պայմաններում, բայց ուշագրավ է, որ գործող նախագահ Թրամփն արդեն իր ելույթում ընդունել է Բայդենի հաղթանակը և հաջողություններ մաղթել։ Բայդենն ինքը Վաշինգտոն ժամանելուց առաջ ելույթ է ունեցել իր հարազատ Դելավեր նահանգում, որի ժամանակ արտասվել է։ Վաշինգտոնում անվտանգության միջոցառումները ուժեղացված են արդեն երկու շաբաթ։ Պատճառը հունվարի 6-ի իրադարձություններն էին, երբ ընտրությունների արդյունքներից դժգոհ Դոնալդ Թրամփի կողմնակիցները կապիտոլիումներ խուժեցին։ Նոյեմբերին կայացած ընտրություններից հետո Թրամփը այդպես էլ չէր համակերպվում քվեարկության արդյունքների հետ, հայտարարում, թե հաղթանակը գողացել են իրերից, բայց հրաժեշտի իր խոսքում Թրամփը ընդունել է Բայդենի հաղթանակը և նոր վարչակազմին հաջողություն մաղթել։ Մենք անցկացնենք նոր վարչակազմի երթնակալությունը, և ես հաղորդում եմ նրանց հաջողությունների համար հոգուտ անվտանգ ու բարգավաճող ԱՄՆ-ի։ Այժմ ես պատրաստ եմ իշխանությունը փոխանցել նոր վարչակազմին։ Ցանկանում եմ, որ իմանաք, մեր սկսած շարժումը դեռ նոր է մեկնարկում։ Թրամփը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները իր ղեկավարման տարիներին վերականգնել է երբեմնի հզորությունը աշխարհում, որևէ պատերազմ չի սկսել, իսկ մերձավոր արևելքում պատմական խաղաղությունների է հասել։ Հեռացող նախագահը, չշրջանցելով կապիտոլիումում տեղի ունեցած անկարգությունները, նշել է, որ բռնությունը որևէ կերպ չի կարող արդարացվել։ Չնայած Թրամփը ընդունել է ընտրությունների արդյունքները, սակայն նա Բայդենի երթմնակալության պաշտոնական մասնակիցների թվում չէ, նա վաղ առավոտյան Ֆլորիդա կմեկնի։ Սա առաջին դեպքն է 1869 թվականից, երբ գործող նախագահը բոյկոտում է ընտրված նախագահի երթմնակալությունը։ 1869-ին նման կերպ վարվել էր Անդրու Ջոնսոնը, չմասնակցելով Ուլիս Գրանտի երթմնակալությանը։
Ինչ վերաբերում է Ջո Բայդենին, ապա նա Վաշինգտոն է եկել նախորդին, նրան ուղեկցում է կինը։ Բայդենը եկել է Դելավեր նահանգից, մինչև 2008 թվականը, 36 տարի նա հենց այդ նահանգն է ներկայացրել Սենատում։ Վաշինգտոն մեկնելուց առաջ նա հրաժեշտի ելույթ է ունեցել Դելավերում։ Շնորհակալություն է հայտնել իր թիմին ու ընտանիքի անդամներին և չի կարողացել թաքցնել հուզմունքը։ Միջոցառումը տեղի է ունեցել Միացյալ Նահանգների ազգային գվարդիայի կենտրոնում, որը կրում է Բայդենի մահացած որդու, Ջոզեֆ Բո Բայդենի անունը։ Look. You know, you've all, it's kind of emotional for me. But look, you've been with me my whole career. Ինձ համար այս ամենը մի փոքր հուզիչ է։ Տեսեք, դուք ինձ հետ եք եղել իմ ողջ կարիերայի ընթացքում, թե լավ, թե վատ ժամանակներում, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ամեն ինչի համար։ Երբ ես մահանամ, իմ սրտում կգրվի Դելավեր, իրականում բոլոր Բայդենների սրտերում կգրվի Դելավեր։ Բայդենի Վաշինգտոն գալու կադրերը ցուցադրել են ամերիկյան գրեթե բոլոր հեռուստաալիքները։ Նրա օթանավը վայրեջք է կատարել Վաշինգտոնի մերձակա ռազմական բազաներից մեկում։ CNN-ի տվյալներով նա կնոջ հետ եկել է մասնավոր օթանավով, նրան չի տրամադրվել կառավարական օթանավը։ Վաշինգտոն գալուն պես նա ընտրված փոխնախագահ Քամալա Հարիսի հետ մասնակցել է կորոնավիրուսի զոհերի հիշատակի արարողությանը, որը տեղի է ունեցել Աբրահամ Լինքոլնի անվան հուշահամալիրում։ Հիշատակի արարողությանը ապակիման համար պետք է հիշել, երբեմն հիշելը ծանր է, բայց հենց այդպես ենք ապակինվում։ Սա պետք է անել ողջ երկրի տարածքում, հիշել բոլորին, ում կորցրել ենք համավարակի պատճառով։ Քամալա Հարիսն էլ ելույթ է ունեցել ու կոչ արել պահպանել միասնականությունն ու հույսը։ Իդեպ, կորոնավիրուսը ազդել է նաև երթմնակալության արարողության կարգի վրա։ Համավարակի պատճառով զգալիորեն նվազեցվել է արարողության մասնակիցների թիվը։ Անցած շաբաթ կորոնավիրուսային վարակից ամբողջ աշխարհում մահացել է 93882 մարդ, սա ռեկորդային ցուցանիշ է։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության զեկույցի, մահվան դեպքերի թիվը 9%-ով ավելի է նախորդ շաբաթվա ցուցանիշից։ Զոհերի մոտ կեսը բաժին են դնում հյուսիսային և հարավային ամերիկաներին։ Հունվարի 11-ից 17-ին աշխարհում գրանցվել է COVID-19-ի ավելի քան 4.5 միլիոն նոր դեպք, 6%-ով պակաս նախորդ շաբաթվանից, թե հիվանդացության և թե մահվան դեպքերի ցուցանիշով առաջատարը մնում է Միացյալ Նահանգները։ Երեք Հայաստանում կատարվել է 2028 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 309 նոր դեպք, ունենք 357 առողջացած և մահվան 9 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 7 դեպք, երբ հիվանդներ ունեցել են կորոնավիրուսային վարակ, բայց մահ վրա է ասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 741-ն է։ Հունվարի 20-ի դրությամբ կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր հաստատված դեպքերի թիվն հասել է 165221-ի, որից 153857 առողջացած, 3016-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում ստանում է 7607 մարդ։ Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցում հունվարի 15-ից COVID կենտրոնից վերապրոֆիլավորվել է ինֆեկցիոն ծառայություններ մատուցող բուժհաստատության։ Վերադարձը բուն պրոֆիլին պայմանավորված է COVID-ով բուժում ստացող հիվանդների թվի նվազումով և կենտրոնի թերբեռնվածությամբ։ Այժմ սպասարկում են տարբեր ինֆեկցիաներով սուր շնչառական վիրուսներով դիմող հիվանդների COVID բաժանմունքների մասնաշենքերն այս պահին դատարկ են։ Երբ որ COVID հիվանդանոց էր, մաճակալի, ազատ մաճակալ չունենք, նույնիսկ հիվանդներին ընդունելու համար։ Հիմի դատարկ է բաժանմունքը, իհարկե սա մեր մանկական բաժանմունքն էր, որ COVID-ի փակվելուց հետո լրիվ ախտահանվել է, կատարվել են բոլոր սանիտարահիգենիկ միջոցառումները, հիմի պալատները դատարկ են։ Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցը վերջին մեկ տարվա ընթացքում դատարկ հիվանդասենյակներ չէր ունեցել։ Բաժանմունքների դռներին փակցված կարմիր ու խիստ վտանգավոր գոտի լինելու մասին գրություններն այժմ ուժի մեջ չեն։ Բուժքույրերն ու բժիշկները իրենց աշխատանքը կատարում են առանց պաշտպանիչ արտահակուսների։ COVID-ով հիվանդ քաղաքացիներ այժմ չունեն։ Դեկտեմբեր ամսից արդեն հիվանդացության թիվը բավականին նվազեց, դրա համար հիվանդության բուժումը հիմա կենտրոնացրել են ավելի շատ մայրաքաղաքում։ Դրա համար մարզային COVID կենտրոնները սկսեցին փակվել և անցնել իրենց նախկին աշխատանքին։ Ինֆեկցիոն հիվանդանոցն առողջապահության նախարարությունից իրավունք է ստացել վերադառնալ բուն գործառույթներին։ Ստացիոնար և ամբուլատոր բուժման նպատակով սկսել են ինֆեկցիոն ու վիրուսային ախտանշաններով հիվանդների ստացիոնար բուժումը։
Արդեն այս երկու օրը սկսվել է հիվանդների հոսքը, դիմում են տարբեր ինֆեկցիոն հիվանդություններով, շնչական վարակներով, սեզոնային ինֆեկցիաներով, աղիքային ինֆեկցիաներով հիվանդներ ունենք։ Իհարկե դեռևս թերբեռնված է հիվանդանոցը, սակայն հոսք սպասվում է հիվանդների։ Ստացիոնար հիվանդներ այժմ միայն մեծահասակների բաժանմունքում են։ Մանկականում դեռ հոսպիտալացվածներ չկան։ Որպես COVID կենտրոն հիվանդանոցն աշխատում էր 102 մահճակալով, իսկ որպես ինֆեկցիոն հիվանդությունների բուժման պրոֆիլի կենտրոն կգործի 50 մահճակալով։ Կենտրոնական հոսկագծով մատակարարվող թթվածնային հագեցվածությամբ հիվանդասենյակները նախատեսված են սեզոնային ծանր թոկաբորբերով հիվանդների համար։ Մեր ինտենսիվ թերապիայի բաժանմունքներ այստեղ ունենք կենտրոնացված թթվածնով հագեցած պալատներ, պարկում էին ծանր հիվանդները, ստանում էին թթվածին, հիմա փառք Աստծո հիվանդների թիվը քչացել է և էլ կարիքը չունենք, չնայած որ կարող ենք օգտագործել այլ թոկաբորբերի բուժման մեջ որպես օքսիգենոթերապիա։ Մինչ այս ինֆեկցիոն ու վիրուսային ախտանշաններով պացիենտները ամբուլատոր բուժում էին ստացել պոլիկլինիկաներում, իսկ ծանր դեպքերում հոսպիտալացվել են Գյումրի բժշկական կենտրոնում, թեև նեղ մասնագիտական բուժօգնություն չեն ստացել։ Նախորդ տարի COVID-ի առաջին ալիքն հաղթահարելուց հետո հիվանդանոցն արդեն մեկ անգամ վերապրոֆիլավորվել էր, բայց չանցած մեկ ամիս կրկին դարձավ COVID կենտրոն։ Եթե վերապրոֆիլավորվենք նորից, որը չեմ կարծում, որ շուտ կլինի, հիվանդները ինձ թվում է կանցնեն ամբուլատոր բուժման։ Իսկ ծանր հիվանդներին իհարկե կտեղափոխվեն այլ բուժհաստատություններ։ COVID բուժման պրոֆիլավորումը դատարեցնելու հետևանքով նաև ֆինանսավորման ծավալներն են կրճատվել, ինչպես նաև հաստիկացուցակը։ Մի քանի նեղ մասնագետների աշխատանքային պայմանագրերը խզվել են։ Հիվանդանոցն այս ընթացքում նաև կորոնավիրուսի ախտորոշման թեստավորում չի կատարելու, միայն լաբորատոր հետազոտությունների են ենթարկվում սուր շնչառական հիվանդություններով ու այլ ինֆեկցիաներով դիմաց քաղաքացիների արյան նմուշառումները։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Շիրակի մարզային փրկարարական վարչությունը այսօր ներկայացրել է 2020 թվականին կատարված աշխատանքների ամփոփ տվյալները։ Մարզային ճգնաժամային կենտրոնը 2020 թվականի ընթացքում ստացել է 82619 զանգ, 2019-ի համեմատ մոտ 6000-ով պակաս։ Շիրակի մարզում գրանցվել է 587 արտակարգ դեպք, որի հետևանքով մահացել է 24, վիրավորվել 378 քաղաքացի։ Արձանագրված դեպքերից 444 ունեցել են տեխնացին բնույթը, ների հիմնական մասը եղել է Գյումրիում։ Մարզում նախորդ տարի սննդային թունավորման դեպքերը նվազել են, քիմիական նյութերի ստացած թունավորումներն ավելացել։ Շիրակի մարզային փրկարարական ծառայությունը 2020 թվականին համավարակով ու պատերազմով պայմանավորված իրականացրել է քաղ պաշտպանության ուղղված աշխատանքներ, հաշվառվել բնակչության հասանելի վայրում ցուցակներ են տեղադրվել մոտակայքում գտնվող ապաստարանների մասին, նաև գործունք հայլեր են ձեռնարկվում համայնքներում շչակների վերականգնման համար։ Հանդիպման ընթացքում նաև քննարկվել են Գյումրիում գտնվող հիդրանտների հարցը, որոնք տեղադրվելուց հետո տեխնիկական խնդիրների պատճառով մինչ օրս չեն շահագործվում։ 428-ից ընդամենը 87 հիդրանտներն են աշխատում։ Եվ թուրքական տիպի 245-ը, որը Viola ջուրը, PB-ն, ինքը տեղադրել է, ոչ մեկը չի աշխատում այդ թուրքական տիպին։ Ստեղ խնդիրը ի՞նչն է։ Երբ որ մարզպետարանը գիտի, գրությունները գրել է, խնդիրը քիչ լուծում։ Երբ որ Գյումրի քաղաքում չգիտեմ ինչ ծրագրով ժամանակին իրագործել են այդ ծրագիրը, տեղադրել են հշիչ հիդրանտները, դրանից հետո իրանք պարտավոր էին հանձնելու նաև իրենց կառուցած օբյեկտը, այսինքն այդ չինարությունը ավարտին հասցնելու համար պետք է ներկայացնեն այդ տվյալ փաստաթղթերը։ Ուրեմն օբյեկտը օֆիցիալ շահագործման չի հանձնվել, բանալիներ չի հանձնվել, որ որպիսի մենք կարողանանք օգտվենք։ Հասկան այս ժամին լրատվության հետևեք ժամը 20-ին։ Իգիտություն Շիրակի մարզի և Գյումրի քաղաքի գործարարների։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր, չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 344-44-307-11-098-20-32-99